Բարի լույս, պետք է ասենք մեր հայ ժողովրդին արդեն, իհարկե ժպտում եմ, բայց շատ ցավալի ոչ-ոքի երեք։ Ինչ է եղել երեք։ Շատ ցավալի, Հայաստանի հավաքականը Կոսովոյի հավաքականի հետ էր խաղում եւ 93-րդ 93-րդ պատկերացնում ես րոպեին մերոնք ցավալի գոլ բաց թողեցին եւ բաց թողեցին նաեւ հաղթանակը փաստորեն 2-1 էր հաշիվը միջև հետ, բայց արի ուտես որ վերջում 2-2 եղավ, չնայած Ժիրայ Շահոյանը եւ Կամո Հովանիսյանը հիանալի 2 գոլներ էր հիանալի, շատ գեղեցիկ, բայց ցավոք սրտի այսքանը։ Ուղղակի ինձ մխիթարում եմ նրանով, արձանագրենք այն փաստը, տես հայտի մարդկանց նման եմ խոսում, արձանագրենք այն փաստը, որ ընկերական էր խաղը եւ թիմը նոր էր կարող։ Չէ, չէ, բացարձակ կորուստներ չկա, Ռոմային Բերեզովսկին գրկում եմ շատ եւ սիրում եմ շատ։ Ես էլ շատ սիրում եմ Հայկոին, դրա համար եկեք Հայկո լսենք հիմա։ Եկեք լսենք Հայկո նորից։ Չհեռանալու Երևանից վերադարձանք Տաղավար, այսօր նոյեմբերի 17-ն է, ինչո՞ւ գարնանային հոտ կար այսօր առավոտյան։ Բայց ոչ առավոտյան, շատ վաղ, վաղ առավոտյան։ Չէ, որ արդեն լավ էլ ձմեռ էր, ես կասեի, բայց մի եթերից անմիջապես առաջ, այո, կարծես թե գարուն բացվեց, որովհետև մենք էինք պատրաստվում եթերում ասելու բարելույս, Արևում որոշեց մեզ հետ դասի։ Ժպտաց Պատուհանից դուրս։ Եվ ամպերը հեռացար, ոնց ռոմանտիկ է։ 1840 թվականին փորձենք հասկանալ ինչ է եղել այսօր, նոյեմբերի 17-ին ծնվել է հայականավոր բանահավաք, ազգագրագետ Գարեգին Սերվանտյանը, այո, Սասունցի Դավիթը, հիշում եք, այս մարդն է հավաքագրել, Նիսկի Պակլոն։ Այո, խոնարհվում ենք նրա առջև եւ արված աշխատանքի։ 1933 թվականին Միացյալ Նահանգները ճանաչել են խորհրդային միությունը։ Պատկերացնու՞մ եք, 21 թվականին խորհրդային միությունը ստեղծվել է, իսկ ամերիկացի կարի ուտես չէին նկատում։ Կամ անտեսում էին, ինչը ավելի ճիշտ, այո։ Եվ միգուցե ճիշտ էին անում, ով գիտի։ Ես ուզում ասել, ու դժվար է մեղադրել այս հարցում։ Այո։ 1927 թվականին ծնվել է հայ գեղանկարիչ Արաքել Արաքելյանը։ 1938-ին հայ ֆուտբոլիստ Սարգիս Հովիվյանն է ծնվել։ Սարգիս Հովիվյանի մասին անպայման պետք է նշել, գիտեք ինչ, 59 թվականին Մոսկվայի Սպարտակը մի քանի ուժեղագույն, ուրեմն մարզիկներով, ֆուտբոլիստներով լրացված գնացել էր առաջին սովետական ֆուտբոլի պատմության մեջ առաջին, այսպես ասած, մարզա շրջագայության հարավային Ամերիկա։ Այնտեղ խաղացել են լավագույն բրազիլական, արգենտինական, ուրուգվայական թմերի հետ եւ Սարգիս Հովյանը ամենաշատ գոլերն էր խփել, 4-ը։ Բրավո։ Ամենաշատ գոլերը խփել էր։ Այդպիսի գանձ ունենք։ Ցավոք սրտի 69 թվականին նա կախեց իր խաղակոշիկները մեխից եւ Արարատ 73-ին չմասնակցեց, չնայած ինձ թվում է, որ դեռ կարող էր։ Այո։ Այո։ Դե ինչ, 1966-ին ծնվել է ֆրանսիացի դերասանուհի, ռեժիսոր գրող Մերի Մարսոն։ Էլի ուրախ ենք լավ ծնվել։ Սոֆի Մարսոնը այսօր, Մերի Մարսոն էլ այսօր։ Պաստորեն, երևի։ Ինչևէ։ Այսօր նաև այսպես երիտասարդության, գեղեցկության, ինչ որ սենց ուժի օր կարող ենք համարել, որովհետև այսօր ուսանողների օրն է միջազգային։ Միջազգային օրն է ուսանողների, բայց տոնը շատ տխուր դեպքերից սկսեց, ինչպես ու շատ ու շատ տոներ։ 1939 թվականի հոկտեմբերի 28-ին, երբ որ չեխոսլովակիան գերմանական լուծի տակ էր արդեն ֆաշիստական, ուսանողները եւ դասախոսները դուրս են եկել երթի Չեխոսլովակիայի այսպես տարեդարձը նշելու համար, եւ վիրավորվել էր մի ուսանող, Յան Օպլետան, որը որ նոյեմբերի 11-ին մահացավ, ամսի 15-ին էլ իր թաղման օրը էլի միջոցառումներ տարբեր տեղ ունեցան, իսկ ամսի 17-ին գերմանացիները, ֆաշիստները, ուրեմն 1200 չեխ ուսանողներին ձերբակալեցին եւ ուղարկեցին կոնցենտրացիոն ճամբարներ։ Եվ 2 տարի անց 41 թվին Լոնդոնում արդեն Օտո Շիլինգ, հայտնի կոմունիստ չեխ, իր այսպես ասած խնդրանքով Լոնդոնում ուսանողները դուրս են եկել երթի, եւ ամեն տարի դրանից հետո նոյեմբերի 17-ը համարվում է ուսանողության օրը։
Ուսանողները առհասարակ գործող ուժն են, որոնք որ բոլոր շարժման շարժման։ Այո, այո, բոլոր շարժումների, որ այսինքն մարդիկ են, ովքեր արդեն բավական հասուն են, որպեսզի ինքնուրույն որոշումներ կայացնեն, մտածեն եւ այլն, եւ դեռ չեն հասցրել համակարգի զոհ դառնալ։ Եւ մարդիկ են, որոնք որ չունեն վախ։ Չունեն վախ, շատ երիտասարդ են, այնպես որ մենք ուսանողներին, բոլոր ուսանողներին շնորհավորում ենք, ու անգամ եթե դուք 60-70 տարեկան եք ու հոգով ուսանող եք եւ դեռ պատրաստ եք պայքարների, ձեզ էլ ենք շնորհավորում։ Հավեր ուսանող եք, անի այսօր։ Դա էլ հարցի մյուս կողմն է, այո։ Իմ օրն էլ է, կարող եք ինձ էլ շնորհավորել, ես էլ եմ հավեր ուսանող։ Այսօր ծնվել է նաեւ Վեսպասյանը, կայսր, որը որ ասաց փողերից բուր չի գալի, հա, Ջենգինի պախնոտ, այնպես են։ Չեն բուրում։ Փողերը չեն բուրում։ Այսօր ծնվել է Մարտին Սկորցեզեն, հանրահայտ, չմոռանաք, որ Մարտին Սկորցեզեի լավագույն ֆիլմերի սցենարը գրել է ով, իհարկե, Մարդիկ Մարտինը, որը որ հայր, եթե չգիտեիր։ Ես չգիտեի, ես ծնված եմ։ Եվ այսօր ծնվել է Կոտե Մախարաձեն, հայտնի, շատ հայտնի դերասան, շատ հայտնի սպորտային լրագրող, մարդ, որը որ միշտ, օրինակ, ասում էր իր դասական ֆրազաներից մեկն էր. «Вот сейчас заканчивается 41-я минута матча, и тут же начинается 42-я»։ Շնորհավորում ենք բոլոր այն մարդկանց, ում անունները չտվեցինք, եթե դուք ծնվել եք այսօր, սիրում ենք ձեզ շատ, գրկում ենք եւ մաղթում ենք ձեզ ամենայն բարիք։ Ու եթե ծնված լինեք վաղը կամ երեք միևնույնն է, սիրում ենք ձեզ շատ, գրկում ենք ու ամենայն բարիք ենք սիրում ենք շատ։ Իսկ հիմա մեր եթերում էլի շատ սիրելու մեզ համար շատ թանկ ու կարևոր կոմերցիոն դատարան է սպասվում։ Գովազդ շանթի եթերում։Վերադարձանք գովազդից եւ ժամանակն է մի քիչ մեր ֆիզիկական, այսպես ասած, առողջության մասին մտածել։ Ապագայի մասին մտածել, դա շատ կարեւոր է։ Իսկ դա անում ենք ոչ թե ես ու Գորը, մենք էլ մի քիչ, բայց դա ուզում եմ ասել, որ պետք է անել, այո, արհեստավարժ մարդկանց գլխավորությամբ, ինտերակցիությամբ, հետեւաբար գնանք նայելու մեր հերթական ֆիթնես էջը, որ այս անգամ նվիրված է որովայնի գեղեցիկ մկաններին, պրեսին կամ ինչպես գիտեք։ Շատ կարևոր է, շատ կարևոր է պրեսը, եթե չգիտեք։ Առանց պրեսի ոչ մի որովայն երջանիկ չի լինում։ Այո, ինչպես ասել է Սայեդնովան, չունես պրես, չունես ոչինչ ես կյանքում։ Չունես ոչինչ, այո։ Գնացինք։ Դե ինձ, մենք արդեն տեղում ենք, հիմա կծանոթանանք մեր պրոֆեսիոնալ ֆիթնես մարզչի հետ, խնդրում եմ ներկայացեք։ Ողջույն, ես Նազելին եմ, ինձ սպորտում աշխատում եմ որպես ֆիթնես մարզիչ եւ այսօր ձեզ կներկայացնենք մի շարք վարժություններ, որոնք կարող եք կատարել տային պայմաններում նաեւ մարզասրահում։ Ուրեմն, առաջի վարժությունը, որը հիմա կցուցաբերենք ձեզ, որովայնի վերին հատվածի համար նախատեսված վարժություն է, խնդրում եմ։ Ուրեմն, դուք տան պայմաններում կարող եք պարկել հատակին, կարևոր է ոտքերը մի քիչ ծալված լինի։ Մի քիչ ավելի լայն տեղադրեք ոտքերը։ Մեջքը լրիվ ֆիքսած լինի հատակի վրա։ Ձեռքերը դնում ենք ականջների կողքը կամ շատ նրբորեն դիզում ենք պահում պարանոցը։ Ձեռքերը չեք հավաքում, ուղղակի ուսերով կծկվում եք եւ արտաշնչում եք։ Բարձրանում եք, ահա, չէ։ Ուղղակի կծկվում եք ուսերով, ոչ ավել։ Մեջքը գետնից չեք անջատում։ Սուտ ուսերով եւ արտաշնչեք։ Որովայնի հատվածի մկանների մեջ ամենակարևոր հանգամանքներից արտաշնչելն է, ճիշտ արտաշնչելը։ Նազելի ջան, իսկ կասեք զուգահեռ, թե ինչ հակասությունները կան տվյալ վարժության համար, այսինքն ինչի կարելի կատարել այս վարժությունները։ Այս վարժությունը չի կարելի կատարել այն մարդկանց համար, որոնք ունեն պարանոցի հատվածում վնասվածքներ կամ բարձր ճնշում ունեցող մարդկանց հակացում է, որովհետև պարանոցի շարժման ընթացքում իրանք կարող են բարդ զգացողություններ ունենալ, գլխապտույտ, սրտխառնոց, եւ չի կարելի այս վարժություն հակացված է իրանց։ Մյուս հանգամանքը, որ պիտի շատ կարևոր է, որ ուշադիր լինեք, պարանոցը պահում ենք մաքսիմալ ֆիքսած, այսինքն չենք բացում իրան հետ եւ չենք հավաքում։ Հիմա ինձ մոտ ճիշտ է ստացվում։ Այո։ Այս վարժության մեջ աշխատում են որովայնի վերին հատվածի մկանները։ Եվ այն շատ լավ վարժություն է այն մարդկանց համար, որոնք որովայնի ներքին հատվածի վրա ունեն վնասվածքներ, գրիժաներ, տարբեր ցավեր բաներ, ինքը շատ հարմար վարժություն է։ Այսինքն նաև բուժի չէ, ճիշտ եմ հասկանում։ Բուժի չէ, ինքը ավելի օգտագործվում է որովայնի մկանները զարգացնելու համար։ Հա
Nazali Jan, եկեք բարձրացնենք վարժությունը եւ զուգահեռ մեր հերոստատիտողներին կարող եք բացատրել, թե ինչպես կարող են նույնը կրկնել, բայց տան պայմաններում։ Մեծ սիրով վարժությունը ավելի բարձրացնելու համար ցանկալի է կամ տունը ինչ-որ մեկի օգնության դիմեք կամ ոտքերը ամրացնեք ինչ-որ անոթեղ, ոչ բարձրանալ օրմաթաթերը եւ իջնում եք ձերքերը էլի նույն դիրքով, իջնում եք կիսատ, բարձրանում եք լրիվ եւ արտաշնչում եք։ Իսա, ու բարձրանում եք, արտաշնչում եք։ Այս վարժության մեջ շատ կարևոր է, որ դուք լրիվ կծկված լինեք, պրեսի հատվածով կծկված, իջնում եք իսա, լրիվ բարձրանում եք եւ արտաշնչում եք։ Այս վարժությունը մի քիչ բարդացված տեսակն է եւ խորհուրդ չեմ տա այն մարդկանց, որոնք մեջքի ներքևի հատվածում ունեն վրանացվածքներ, որովհետեւ շատ բարդ տեսակ է ու ինքը կարող է ցավեր առաջացնել ձեր մոտ։ Իսկ կրկին որովայնի վերևի հատվածն ենք մարզում։ Սա ավելի արդեն լրիվորեն, ինչքան բարձրանում եք դուք, ավելի լրիվ դեպի ներքև ինքը աշխատացնում է։ Ես արդեն այս վարժությանը եւս հարմարվեցի, եկեք մի աստիճանել բարձրացնենք այն։ Խնդրեմ, մեծ սիրով։ Ուրեմն ավելի բարձրացնելու համար դանդելի օգնությամբ երկու ձեռքով բռնում եք դանդելի երկու կողմերը, լրիվ պարկում եք դանդելը գլխի վերևից, դանդելի օգնությամբ հրելով բարձրացնում եք վերև ու մեջքով լրիվ բարձրանում եք եւ արտաշնչում եք, չենք մոռանում։ Փորձեք էլի ամբողջ ընթացքում վիզը ֆիքսված պահեք եւ շատ չփացենք փակենք։ Իսկ այս վարժությունը հակացուցումներ ունի թե նույնն է։ Իհարկե, այս վարժությունը իր ամենաբարձ տեսակն է, որը հակացուցվում է թե պարանոցի հատվածում վնասվածքներ ունեցող մարդկանց եւ թե մեջքի ներքևում վնասվածքներ ունեցող։ Այս սա պիտի կատարեն լրիվ առողջ մարդիկ։ Շնորհակալություն Նազելին այս վարժությունների շարքի համար։ Կհանդիպենք մյուս մարզումների ընթացքում։ Վերադարձանք ամրացրած հորովայիններով։ Հորովայիններով։ Ну, իմուկոնը, չէ՞։ Որովայիններով մեր գոնը թե։ Այո, բավարի, ես լավ չեմ կարում։ Ամրացրած։ Վերադարձած։ Կարևոր է, այո, ամրացրած կուբիկներով փորիկի։ Ժամանակն է անցնենք մեր ամուր ու կայուն ընկերներին։ Ամուր ու կայուն ընկերներին եւ ամուր ու կայուն ատամներին։ Գերմանական ալֆա-դենտ ատամնային իմպլանտացիոն համակարգի մասին խոսենք, որի մասնագիտացված կենտրոն աջապնյակ ստոմատոլոգիական կլինիկան է ներկայացնում։ Սա ոսկրային դեֆիցիտ ունեցող պացիենտների համար նորույթ է, այնպես որ կարող եք զանգահարել, գնալ ուսումնասիրելու եւ այսպես զբաղվել ձեր ատամների գեղեցկությամբ։ Հոլիվուդյան ժպիտներով ձեր ապագա։ Զանգարելու համար պետք է վերցնել հեռախոսը աջ ձեռքով, իսկ ձախ ձեռքով հավաքել հետեւյալ թվերը 010-38-00-88, 091-38-00-89 կամ հակառակ, եթե դուք ձախ եք։ Եթե ձախլիկ եք, եթե ուզում ասեի, գուցե տեղափոխելու ցուցակ համարը չի փոխվում։ Աջապնյակ բժշկական կենտրոնի հասցեն Աբելյան 8-1։ Այո, այնպես որ առողջ ժպիտներ ձեզ։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Ինսպորտ մարզառողջարանային համալիրը, որը առաջարկում է մարզադահլիճ, լողավազան, կարդիոպարապմունքների, մարտարվեստների, խմբային մարզումների, յոգայի ու մանկական սրահներ, ակումբում գործում է նաև սպա կենտրոն, խանութ, սրճարան, այնպես որ գնացեք ու համոզվեք ինքներդ, թե ինչ արդյունավետ են ընդ տեղանցնում պարապմունքները։ Գնալու համար պետք է իմանալ հասցեն։ Հասցեն հիմա հայտարարում եմ եւ հայտնում եմ։ Պարուշ Սևակի 8-3։ Հեռախոսը համար 044-44-94-49։ Դե մեր գործընկերը նաև Դիլիջան Պարկ Ռեզորտ եւ Վիլաս Համալիրը, եթե դուք այնպես ինչպես նաև մենք չգիտեք թե ուր փախչել ամանորյա Երուսեռից, Վազբզոցից, անվերջանալի պատրաստություններից, ապա արդեն պարզ է։ Դիլիջան Պարկ Ռեզորտ եւ Վիլաս Համալիրը երեք անմոռանալի օր է առաջարկում դիլիջանյան գեղեցիկ բնության գրկում, հաճելի մարդկանց ինտերակցիայով, ամանորյա կախարդական գիշեր հիանալի շոու ծրագրով եւ իհարկե խաղաղ միջավայր, մաքուր օդ, ամենորյա զվարճանքներ, ոչ մի արթայնություն, ոչ մի քաղաքային Երուսեռ։ Միայն հանգիստ ու հարմարավետություն։ Դիլիջաներ, Դիլիջան Պարկ Ռեզորտ եւ Վիլաս ամրագրելու համար պետք է զանգարել հետեւյալ հեռախոսահամարով 044 604 604։
Իսկ մենք անցնենք առաջ առողջության եւ ճիշտ կենսակերպի թեման դեռ շարունակում ենք։ Այս անգամ անդրադառնալու ենք օրգանիզմի եւ բնության մեջ կարեւոր մի բաղադրիչի կամ ինչպես քիմիայի ժամից որոշներս հիշում ենք, ովքեր չեն փախել այդ դասի, ինչպես կիրառել այս տարերը։ Չենք հեռանում էկրաններից եւ դիտում մարդու համար այսքան կարեւոր բաղադրության մասին պատմող տեսանյութը։ Որ բաղադրության մասին։ Հենց որ գնանք տեսանյութ դիտելու կիմանանք։ Ա, գնացինք։ Մագնեզիում։ Եկեք այսօր հասկանանք, թե մագնեզիումը ինչ կարևոր նշանակություն ունի մեր օրգանիզմի համար։ Դե գնացինք։ Մագնեզիումը մասնակցում է օրգանիզմի բազմաթիվ կենսականորեն կարևոր գործընթացներին։ Նորմալ գործելու համար այս միներալի պահանջը զգում են մկանները եւ նյարդերը։ Մագնեզիումը նպաստում է մեր արյան գլյուկոզի եւ զարկերակային ճնշման նորմալ ցուցանիշների պահպանմանը, ինչպես նաեւ սպիտակուցների, ոսկրանյութի եւ ԴՆԹ-ի արտադրությանը։ Մարդիկ, ում սննդակարգը հարուստ է մագնեզիումով, ունեն սրտամկանի եւ ինսուլտի, ինչպես նաեւ երկրորդ տիպի դիաբետի զարգացման ցածր ռիսկ։ Եթե մեր օրգանիզմում մագնեզիումի քանակը պահանջված մակարդակից նվազում է, կարող են ի հայտ գալ տարաբնույթ գանգատներ, օրինակ՝ գլխացավ, ախորժակի անկում, սրտխառնոց եւ փսխումներ, ընդհանուր հոգնածության զգացում եւ թուլություն։ Մագնեզիումի խիստ դեֆիցիտը կարող է առաջացնել մաշկային թմրածություն, մկանային ջղաձգումներ, ցնցումներ եւ սրտի անկանոն ռիթմ։ Տղամարդիկ ունեն օրական 420 մգ, իսկ կանայք 320 մգ մագնեզիումի պահանջ։ Հղի եւ կրծքով կերակրող կանանց մագնեզիումի պահանջարկն ավելի բարձր է։ Իսկ երեխաներին խորուրդ տրվող մագնեզիումի օրական քանակները այժմ կներկայացնենք հերթականությամբ։ 1-ից 3 տարեկաններ 80 մգ, 4-ից 8 տարեկաններ 130 մգ, 9-ից 13 տարեկաններ 240 մգ, 14-ից 18 տարեկան տղաներ 410 մգ եւ 14-ից 18 տարեկան աղջիկներ 360 մգ։ Մագնեզիումը բավական մեծ քանակ է կազմում նաեւ բջանյութերով հարուստ սննդամթերքում։ Այս միներալի լավ աղբյուրներից են կանաչատերե բանջարեղենները, օրինակ սպանախը, ինչպես նաեւ լոբիները, ընկույզները, սերմերը եւ չթեփ հազերծված հատիկավորները։ Ծորակի հանքային եւ շոշալցված ջրերը նույնպես կարող են հանդիսանալ մագնեզիումի աղբյուր։ Այս ըմպելիքներում մագնեզիումի քանակը կախված է արտադրողից։ Իսկ հիմա պարզենք, թե որ մթերքից ինչքան կարող ենք մագնեզիում ստանալ։ Օրինակ, 30 գրամ նուշից կարող ենք ստանալ 80 մգ մագնեզիում, 30 գրամ քեշուից 74 մգ մագնեզիում, 35 գրամ գետնանուշից 63, 1 բաժակ սոյայի կաթից 61, 1 բաժակ եփած վարսակի շիլայից 6 մգ, ամբողջահատիկ ցորենի ալյուրից 2 շերտ 46 մգ եւ 1 ավոկադոյի կտրատած փոքր խորանարդիկներից 44 մգ։ Բազմաթիվ երկրներում չափահաս 10 տղամարդուց 6-ը եւ 10 կանանցից 7-ը սննդի միջոցով չեն ստանում մագնեզիումի բավարար քանակներ։ Մագնեզիումի անբավարար քանակներ ստացող մարդկանց ռիսկային խմբերին են պատկանում տարեց մարդիկ, երկրորդ տիպի դիաբետով եւ ալկոհոլիզմով տարապողները։ Եթե դուք ունեք մագնեզիումի դեֆիցիտ կամ որոշ առողջական խնդիրներ, բժիշկը կարող է ձեզ առաջարկել մագնեզիումի հավելումներ։ Մասնավորապես մագնեզիումի հավելումը կարող է օգնել փորկապության, մարսողության հանգարման, հղյության ընթացքում բարձր արյան ճնշման, անկանոն սրտխփոցի աստմայի, ցերեբրալ կաթվածի, գլխացավերի եւ օստեոպորոզի ժամանակ։ Դուք չեք կարող մագնեզիումի մեծ քանակներ ստանալ սննդի միջոցով, սակայն կարևոր է, որպեսզի չփորձեք ընդունել մագնեզիումի հավելումների ավելի մեծ դեղաչափեր, քան բժիշկն է նշանակել։ Միշտ էլ կարևոր է, որ բժիշկին տեղեկացնեք ձեր խմած դեղերի մասին, թեկուզ եթե դրանք առանց դեղատոմսի ազատ վաճառվող հաբեր կամ սննդային այլ հավելումներ են։ Հետևեք ձեր առողջությանը, սննդակարգին, զբաղվեք սպորտով եւ պահպանեք ձեր գեղեցկությունը։ Իսկ այսօր այսքանը։ Եթե ունեք կարիքը, ուրեմն հարստացնում եք ձեր օրգանիզմը մագնեզիումով, պետք չի ոչինչ կրծել, ասված էր, չէ, ինչ սննդամթերքների մեջ կա եւ ինչպես է պետք դա ընդունել ներս։ Ընդունել։ Այդ
Ինչի ունդուն են գոր։ Երբեք այդպես չես ասել։ Պղինձա մոլիբդեն։ Ուզում եի ճիշտ ասել, էլի։ Հասկացա։ Որտեղ բառը միշտ որ ասում եմ, մեր գայուշը ջղայնանում ա վրես։ Ինչքան քիչ ենք մտածում, այնքան արցինավետ է Հայաստանի կանոնը էդ է, չգիտես։ Վերադարձանք եւ այս պահին։ Վելիկամ знаնի ի վելիկա էսկորպ։ Այո։ Այս պահին ժամանակն է էկրաններին մոտ հրավիրել փոքրիկներին կամ նրանց, ովքեր սրտում փոքրիկ են մնացել։ Կամ ամուրային մարդկանց, որոնք որ ուզում են վերադառնան անհոգ երջանիկ մանկություն։ Շատ հետաքրքիր էկրանավորում ենք դիտելու, ինչպես մուլտ հերոսներ ասում, դիտենք ու պարզենք պինգվինի ոտքին հայտնված օղակի պատմությունը։ Եթե չկրահեցիք ինչի մասին է խոսքը, ապա գնում ենք պինգվինաշեն, այո։ Ահա եւ վերադարձանք մանկությունից։ Փոքրիկ պինգվինը հասավ իր տուն։ Մի հարց, այդ պոլյարնիկ ինչպես է հայերեն։ Պոլյարնիկ։ Այդ դրանից։ Այդ դրա։ Բևերա գնաց, մեզ հուշում են վերևներից։ Բևերա գնաց։ Բևերա գնաց, ինչի է կանաչ, ինչի այդքան խալկին նման ուզում ասել։ Մենակ եթե քեզ հետաքրքրում է։ Այո, մնացածը ամեն ինչ է սկսում։ Ոչ մի կանաչ, ոչինչ չես ասել։ Էլի կանաչ մեկը կար։ Կանաչ, բայց ելենի կարար կանաչ լիներ։ Ծրտից։ Մորժը։ Այ մարդ հայերեն չգիտեմ դեռ, զորով չի։ Բայց գիտեմ, որ հայերեն գովազդ է, գովազդ է։ Էնպես որ գնացին գովազդ։ Գովազդ շանթի եթերում։ Վերադարձել ենք սիրելի հերոսայտող գովազդից և ուզում ենք հիմա արդեն տեղում մասնագետների հետ խոսել հոլիվուդյան գեղեցիկ ժպիտների մասին։ Այո, խոսենք հոլիվուդյան գեղեցիկ ժպիտների մասին, կամ ամենակարևոր առողջ ժպիտի մասին, աջապնյակային գեղեցիկ աջապնյակային ժպիտի մասին։ Ինչպես կրահեցիք, մեր տաղավարում բժիշկներ են սիրելի հերոսայտող, և այսպես մեր հյուրերն են աջապնյակ ստոմատոլոգիական կլինիկայի ղեկավար, բժիշկ ստոմատոլոգ, իմպլանտոլոգ Արթուր Մանուկյանը, բարև ձեզ, և կլինիկայի գլխավոր ադմինիստրատոր Նեդա Աթանասյանը, գեղեցկագույն աչքերով, բարև ձեզ եւս։ Ինչպես եք։ Շատ լավ, խցանումներից ցենց արագ-արագ եկել ենք, մի փոքր խցանումները ինձ թվում է անվերջ են եւ ամեն օր էլի։ Ու մի տեսակ ժամից կախված են արդեն։ Այո, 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 քրոնիկական հիվանդություններին անման, բարբերաբար միշտ մասսերացումներով։ Եթե խցանումները չեն կարող պայքարել, ապա կամ բաներ, որոնց հետ կարող ենք պայքարել։ Մասնագետներ ամենից։ Այո, գոնե մասնագետները, եկեք փորձենք հասկանալ ինչ նորություն ունի աջապնյակ տոմատոլոգիական կլինիկան, որտեղ միշտ ունի, հասկանանք այս պահին ինչ նորություն ունի։ Պետք է լինեն պարբերաբար, քանի որ բժշկությունը, ինչպես երևի թե բոլոր ոլորտներում զարգանում են, սրընթաց տեմպերով աճում են, և մենք, քանի որ հանդիսանում ենք իմպլանտացիոն մասնագիտացված կենտրոն, սակայն ուզում եմ դա մի քիչ փակագծերը բացել, շատ ժամանակ մեր պացիենտները զանգում են ձեզ մոտ միայն իմպլանտացիային, ոչ իհարկե, ուղղակի, քանի որ սովորաբար այդպես այն կլինիկայի ղեկավորը, ով օրինակ մասնավորապես իմպլանտոլոգ է, ավելի շատ շեշտը դնում է հենց իմպլանտացիայի վրա, սակայն մեզ մոտ լայն սպեկտրը, ամբողջ սպեկտրն է մատուցվում ծառայությունների, նորությունները կներկայացնեն յատան։ Սիրով կներկայացնեմ մեր բոլոր բուժառուները եւ բոլոր մշտական այցելուները արդեն քաջ ծանոթ են մեծ սեր վայելող գերմանական ալֆադենտ իմպլանտացիոն համակարգին, որը իրեն շարունակում է իդեպ դրսևորել որպես հուսալի եւ ամուրկ։ Այդ նեղջյուն, այդ այնա, որ 7-ից 12 րոպեում, հա։ Այո, այո։ Այս ամենազարմանալի բանը։ 10 րոպեում ժառանգություն չի ասում։ Ինչ։ Հա, որտեղ բախում այնձ մոտոց, դա ինքն է։ 7-ից 12 րոպեում սովորաբար ժողովր ջան, դա կլասիկ դեպքն է, այսինքն երբ որ կա լավ ոսկոր են, որ ասում միջտային պլանտոլոգը, հա, այն որ կարող է տեղը։ Այո, այո, բայց սովորաբար այնպես օրինակ ես այսօր պետք է վիրատություն ունեմ, որ հաստատ այդպես չի լինելու։ Դա կլասիկ իրավիճակների դեպքում։ Այդպես ինդիվիդուալ պահ կա այստեղ բնականաբար։ Հարաբես կամ ամեն ինչ ու դա։ 7-ից 12 րոպե անգամ կլասիկ դեպքում դա շատ կարճ դե ժամանակահատված է մեր այն։ Մենք ցանկ որ մի 7-ից 12 ամիսի մասին է խոսքը կամ գոնե շաբաթի հաստատ ոչ րոպեի։ Այո։ Չէ, 7-ից 12 րոպե կոնկրետ իմպլանտի տեղադրումն է, սակայն այնուհետև պետք է ինտեգրացիա գնա, որոշակի ժամանակ է պետք 3-ից 6 ամիս, ստորին ծնոտում 3 ամիս, վերին ծնոտում 6 ամիս, որից հետո արդեն ատամը տեղադրի, բայց բուն իմպլանտի տեղադրումը կլասիկ դեպքում, դասական դեպքում 7-ից 12 րոպե, դա իմիջիալս ոչ թե միայն գերմանական ալֆադենտին է վերաբերվում, յուրաքանչյուր դա իմպլանտից մեծ հաշվով կապ չունի, դա ավելի շատ կապ ունի բժշկի ծերին։ Բժշկի վարպետությունից։ Այո, որակավորումից եւ այլն։ Ահա։
Norocul, norocul aine, vor așteptat bătăi alfa dent implantațion hamă carcit. Merg centrul de nercaiatme ierku noram vanum. Da, haraf coreacan, shaorum, iev Bowers implant implantațion hamă carcernen. Vorung, irenz drse vorumen vorpes aravel hasaneli, iev maceli tarbeleacne. Norocul, monitor vora imașcatan credeți, hens Bowers implantneri vețat implanti de cum menstațelen ca. Ima ducelecte, sunt serile herostai toh cadrum. Ia analize pitner pastoren. Zerki așa ta. Vor dar țapi anali. Să apet că nu șel. Aha. Du ca oaș arna cel patmel era stati toraiu, iev că lăsi, iev că tăsni. Aha. Ais ierku nor anvanumnere voronk vor arte nercațvați în mer centronum. Irenzis nercațnum en el aveli hasaneli implantațion hamakarkher, voronk vor terevs irenz vorakain hatkanishnerov batsarzak chen zichum, nuin vorakain segmentum gtnvogh aveli tankarjek nmanaknerin. Aveli maceli, baiți noi când vor ca nișnerov, irenc aravelen, iete voci zicioh, aia. Vor fete, nu impes patrastvați în celor carchiții tani hamazulvați chiți, nu impes anți numen vor achi hăscohuțean, ambuhceacan țiclă. E unen tramagății, ceapsi, e viercaruțean, meți, e vlain tesacani. Guna inspector nere, care o capa hovel, nu înzevi. La implantat, guna inspector et capciunea, vrea și un pic nerne intra. Aio. A, mai cu... Vă doar o cea ta mea lună să iepte reacție să implantă. În ce drea vrea și un pic, în ce e vale. Ha, da. Implantii masine hoscă, ide, da, ca nerdrele în nimna ca numai în PC, ai nerea hamar, vor meni cu unen anc, vor șachi segment avorum, să cânșa jămâna pacientnerii în țară sunt inși tarberițiun, germanacan, coreacan, este vor astfel voci mi tarberițiun, vor aca în urmă, vor aci implanti tupivirea Germania e droșe, a inter coreacan droșe, ai spus să sați, ar trebui să coreacan, ar trebui să ai core, et capciun, parcă asta. E bănbănacan, apar, asta nu mai vorbă. Evropacan, vor să fie arta dranchi, ghine în knașa cavli tange, ca în Arab Coreacan, să fie vor ca în Armov, a intectat arbelițul Mețașovcica, Evda este ca pe să ne arăvă să ne stecțum, mergi pacientenii, mergi azi gabuna cu șuțean, aveli hasaneli darțnel, implantația în Ev, zerpazatvel, ai șarjacan construcția în Riț, ai tot. Aio, bat, zavalu. Baja ca în construcția nerit. Aio, aio, ait, ideea vicea nerit, sta haci, e fur caloelinel, bolul s-a scanumeng. Maximum, cania ta măcar implanta, bolul? Maximum, nu impes, anatacan, ies, meng cu nețel în cunec pacient, vor Franția e țări, încă e ca via vasă, ies, uzumem amen, ambohceacan, anatamuțiuner, e uzumem ambohce. Amen ata mi hamar unenam implant. Aisinkan voch te tegadrvi 7 tut ev aintegh tamarchatsev. Ayo. Da iarke as tsavats 32. 32 chegav de bnakanabar da shat travmatik e. Menk kat tegadretsink verin ev storin tsnotum ichkan shvem mot 20 implant, ha 10-10 implanti. Ev iarke da kakhvats e tsnoti iravichakits, tsavolits, khtutyunits, voskri. Kreli individual hashvi arnelov bolor nerputyunere lavaguin tarberakn enk gtsnum, vorpisi ev patsientte yerjanik yerkar. Isk inch kha yerk? Shat nerarutyun menk hima kverdarnak. Mishnet hartins het akrchrel e u yes chunam dra patastan. Kyank inchkan e? Ոչ մի բան հավերժ չի այս կյանքում, իհարկե դա ունի ժամանակահատված, մենք բոլորս պետք է հասկանանք, որ օրգանիզմում միշտ տեղի են ունում անդառնալի պրոցեսներ, այսինքն ոսկրի ատրոֆիա բոլորս ծերանում ենք, հա, ցավոք սրտի, եւ այդ ամենը նպաստում է, որպեսզի իմպլանտը որ ժամանակ անց, նու այսպես ասած դուրս գա, հա, եւ շատ բան կախված է, ես մի փոքր հեղինակային հաղորդում ունեմ, շատ ժամանակ այդ հաղորդման մասին մեջ նշում եմ, շատ բան կախված է, թե ինչպիսի ծանրաբեռնվածությամբ է օգտագործվել այդ իմպլանտանտը. Ինչ պագրուժենիա ունի, այսպես ասած, ինչպես է տեղադրվել, ինչպիսի գիգիենա է պահպանում պացիենտը, ինչպիսի քրոնիկական ձեռքբերովի հետ հիվանդություններ ունի, մի 12 ֆակտոր կապ ունի, թե ինչքան ընդհանրապես 7-ից 10 տարի, հա, որոշակի այդ ժամանակատվածը համարվում է հաջողված ռեզուլտատ։ Մի քիչ էս կողմեն, կողմերն են ինդիվիդուալի մասին։ Այո, սակայն նույնպես լինում են դեպքեր, երբ որ պացիենտը գալիս է դիցուկ մեր տեղադրած իմպլանտանտները, մենք տեսնում ենք, որ
արդեն ժամկետը լրացել է, պետք է փոխվի, չնայած որպես այդպիսին որևիցե գանգատներ չկա, դա միայն բժիշկն է տեսնում, չէ, բժիշկ ջան, ինձ հավականացնում է, դեռ կծառայի, դա նույնպես մի քիչ անհատական է։ Իսկ երկրորդ անգամ փոխել շատ ավելի հեշտ է։ Ոչ, շատ ավելի դժվար։ Շատ ավելի դժվար։ Այո։ Այնպես որ լավ պահեք ձեր իմպլանտները, որպեսզի երկրորդ անգամը մի քիչ ձգձգվի։ Մենք վերադառնանք, գնանք Գովազդի հետո վերադառնանք ու անցնենք Նեդային, նա կիսա թողեց։ Գնացինք։ Գովազդ Շանթի եթերում։ Վերադարձանք սիրելի հեռուստայտող, մեր հյուրերը Աջափնյակ ստոմատոլոգիական կենտրոնի նորությունների մասին էին պատմում եւ մենք իսկ հատողացինք, խնդրում եմ շարունակեք։ Այո, ես ուզում եի հատուկ շեշտել, որ այս երկու անվանումները ներդրելով մեր կենտրոնում, բացի Alpha Dent ճանաչված անվանումից, մենք փորձում ենք կոտրել այն կարծրատիպը, որ ստոմատոլոգիայում իմպլանտացիան շատ թանկարժեք ճոխություն է, որը որ ոչ բոլորի բառացի ատամներով է։ Այո։ Նույն փաստորեն ասում եք, որ դա բոլորի համար է։ Այո, գրեթե բոլորի, այո, մենք փորձում ենք նվազագույնի վերել այդ արժեքը, ներմուծելով ավելի բյուջետային, ավելի էկոնոմ դասի իմպլանտատներ, որոնք որ որակային նույն կերպ իրենց շատ հուսալի եւ ամուր են դրսեւորում։ Տեխնոլոգիաների մասին մի քիչ խոսենք, հա, մենք շատ ստոմատոլոգիական, շատ չասեմ, բայց բավական ստոմատոլոգիական կլինիկաներ ունենք գոնե թե Երևանում, բայց ոչ բոլորն են հագեցած տեխնոլոգիական, այսպես նոր, ամենանորագույն սարքավորումներով։ Եկեք փորձենք հասկանալ ինչքանով է սա կարևոր եւ արդյոք բավարար է, թե ամեն դեպքում այսպես եւ նոր տեխնոլոգիաները եւ լավ բժիշկը փորձառու եւ այս ամենի համատեքստում է ինչ որ բան ստացվելու։ Շատ ճիշտ նկատառում եք, իսկապես ի գոհունակություն երևի թե ինձ իսկապես Երևանում եւ ոչ միայն Երևանում շատ հագեցած ստոմատոլոգական կլինիկաներ կան, իսկապես շատ բարձրակարգ մասնագետներ ունենք, սակայն սարքավորումները ինչքանով են կարևոր, մասնավորապես համակարգչային տոմոգրաֆիան, այո, ոչ բոլոր կլինիկաներում է այդ սարքավորումը ներդրվել, սակայն ես ինքս որպես իմպլանտոլոգ կարծում եմ, որ դա ոնց ասեմ, պարտադիր նախապայման է, շատ բժիշկներ միգուցե չլինի, վատաբանում չլինի, զուտ պրիցելնի սովորական ռենգենով են կատարում, հա, իմպլանտացիա, սակայն ռենգենով մենք չենք տեսնում, թե նյարդը որտեղով է անցնում, թե ինչ խտություն ունի ոսկրա, թե եւ այլն, եւ այլն, եւ հետո կարող են շատ խնդիրներ առաջանալ, հա, պաստորը, սակայն և դոյ պոսլի, այսինքն մինչ իմպլանտացիա եւ իմպլանտացիայից հետո թե ինչ արդյունք, ինչ փոփոխություններ տեղի ունեցան։ Այո, եւ իմպլանտը ոնց տեղադրվեց, չէ՞ որ մենք կատոյով երապատկեր 3D պատկեր ենք տեսնում, թե շատ ժամանակ իմպլանտացիայից հետո ասում մի հատ բարձրանանք, կատանենք, տեսնենք ինչ ստացվեց, որովհետեւ վերջիվերջո դա մեր վերջնական քննությունն է, ապացույցն է, որ մենք կատարեցինք ինչ որ մի բան լավ կամ վատ, եւ դոյ պոսլի, այսպես մինչ իմպլանտացիա եւ իմպլանտացիայից հետո այդ պատկերը շատ կարեւորում եմ ես, եւ դա պրիմիտիվ, երևի թե ամբողջ աշխարհով եթե վերփոխվում է, պրիմիտիվ նախապայման է։ Իհարկե ոչ բոլոր կլինիկաներում հնարավորություն ունեն մոտ 40-50 հազար դոլարանոց այդ սարքը ներդնել, սակայն դա շատ կարևոր նախապայման է, որը որ արդեն երկար տարի, այո, դա մենք ունենք, որը որ մասին կարող ենք։ Այո, արդեն 3-րդ տարին է, որ մեր կլինիկայում ներդրված է նույնպես հարավ-կորեական January ընկերության Papaya 3D համակարգչային տոմոգրաֆը։ Ամեն անգամ ուրախանում եմ, որտեվ սովորաբար մամայա են ասում, թե Papaya։ Papaya։ Հատուկ քեզ համար է աննդրված։ Ստե ուրիշ հարց ես ունեմ։ Պաստորեն, նաև ձեզ մոտ որ մարդը գալիս, հա դուք ելին ուր ոչ միտեղ չեք ուղարկում, չեք ասում, գնացեք այնտեղ նկարվեք, ստե չի գիտեմ ինչ արեք, ամեն ինչ ձեզ մոտ տեղում արվում։ Իսկ դուրը բացեցիր մտար, ամեն ինչ ինչ որ կապված է ատամների գեղեցկության եւ առողջության հետ կապված, լուծվում է ու հետո առողջությունը դուրս է գալիս։ Ամեն ինչը եւ վերջում իմպլանտները դնում են։ Այո, լաբորատոր անալիզներից սկսած եւ նաեւ ինչպես ճիշտ նշեցիք, առավելությունը որ մեզ մոտ բժշկական կենտրոն է, այլ ոչ միայն ստոմատոլոգական կլինիկա, շատ դեպքերում կան պացիենտներ, որոնք ունեն ուղեկցող հիվանդություններ, բարձր ճնշում, զարկերակային, ու խոլեստերինի բարձր, եւ դա հնարավորություն է տալիս այլ մասնագետների ներգրավել, որը որ շատ կարևորում եմ, իսկապես իսկ նորություններից մենք արդեն
Naev, չնայած ունենք, հիմա նոր արդեն սարք ներմուծում ենք, որը որ հնարավորություն է տալիս ատամնատեխնիկ այդ գործառույթը մի փոքր հանել արանքից. Հապա-հապա։ Ինչի համար, որ մարդկային ֆակտորը նաև։ Այո, մարդկային ֆակտորը, այսինքն այսուհետ այն տհաճ երևույթները, որ շատ ժամանակ երևույթը տեսած կլնեք, որ չափս են ստանում կթալով կամ տարբեր տեսակով, մենք փորձելու ենք, իհարկե դա նույնպես անհատական շատ դեպքերից է կախված, ինտրառալինի սկաներով սկանավորենք բերանի խորոչի պատկերը, արտաբերենք, և դա արդեն օպերատոր աշխատակիցը համապատասխան արդեն նոր սարքի միջոցով մանդելյուրովկայ անում, և մենք ստանում ենք արդեն շապիկը եւ այլ եւ այն, եւ արդեն համապատասխան ֆրեզերնի ստանոկը ցիրկոնի բլոկերից տաշում է արդ շապիկը, եւ այստեղ իսկապես մարկային ֆակտորը չկա, այո, ատամնատեխնիկ, դե նույն ատամից ստանում են, որը որ համակարգիչ անում է, բացի մարկային ֆակտորը, ես ոնց որ ինձ սկզբի է, որ սենց կծիր մի շարժվիր, հիմա մի շնչիր, չգիտեմ ինչ մի արա, այս պրոցեսները դուրս գան, որ ինչ որ սենց լեփլեփի քեսի մինչ քես պլաստիլինի նման սիլիկոնը, որ այդքան էլ հաճելի չի, իսկապես երևում է դուք երևի թե երջանիկ երջանիկ ես դու գոն հրաշալի ես, տարոսը բոլորին թող, բոլորը երջան, այսպես երջանիկ լինեն այս առումով, բայց եթե ճապական մարդիկ, որ հարցերը հեշտ լուծում են, երբ ասում են ուղղակի մարդիկ բերանները իրենց բացում են, սկանավորվում է, հետո համապատասխանատու սկանավորվում են, դա արտաբերվում է համակարգչի վրա, արդեն օպերատորը, որը նույնպես իհարկե մասնագիտությամբ պետք է լինի ատամնատեխնիկ, կառուցում է արդեն ատամը համակարգչի վրա, և դա տեղափոխվում է այդ ապարատի մեջ, այդ ստեղ, և արդեն այնտեղ ամենից տաշվում է, և ատամը պատրաստ է, ռոբոտները ամենայն ինչ որ առաջ մարդիկ անում են, ու իմիջալոց երբեմն լինում է նաև, ես ինչ որ ոնց որ դարմանկությունը մնացել տենց է ստացվում, բայց ամեն դեպքում ասեմ, լինում է նաև, որ այս ամբողջ խաղացուն արեցիր, վերջացրեցիր, մեկ էլ գալիս է այն ինչ պատվիրել ես, հա, այդ ատամիկը, որ պիտի դառնա քոնը, որի չափսը հետ չի բռնում, ոնց հասկանում եմ, ոնց հասկանում եմ, այս մարդկային գործոնը մի քիչ կրճատելով այս հարցնել է լուծվում, որտեղ կարծես թե սովորենք, որ ռոբոտ մտածված համակարգը չի սխալվում, դե տեսեք, դա մի քիչ արդեն այդ պագրեշն է կոչվածը, կներեք, որ ես շատ եմ ռուսերեն բառեր օգտագործում, բայց այդ թերությունները իսկապես բացառված են, որովհետև նույն բժիշկը կարող է սխալվել, նույն ատամնատեխնիկը, այստեղ համակարգիչ է, և ասես սկանում, որը որ ինքը նույնն է կանացնում է, եւ այո, շատ շատ լույսերը կարող են գնալ, և ապարատը, որը որ լուծելի հարց է այս դեպքում, յուպի էս կարելի դնել, լույսերը չեն գնա կամ կպահպանվի, այս էլ գորը գիտի, այս իմանել, դե ինչ, բոլորս դեպի աջապնյակ ստոմատոլոգիական կլինիկա, եթե ունեք խնդիրներ, և անպայման չի դալինի հենց իմպլանտացիա, առհասարակ ձեր խորոչու հետ, խորոչի, ճիշտ է, բերանի խորոչի, ուրիշ խորոչն է, ի՞նչ խորոչ, եթե բերանի խորոչի հետ խնդիրներ ունեք, ատամների խնդիրներ, ապա դրանք լուծելի են այսու հետ, և ավել ասեմ, պետք չի, որ խոսքը հարցը հասնի իմպլանտանտին, պետք է հետևաբար, այո, այո, կանխարգելումը դա բժշկության ամենասկիզբն է, ամենաանհրաժեշտությունն է, կանխարգելեք, որպեսզի մեզ մոտ չգաք, և իմ ձեռքը չընկնեք, այսպես ասած, և բժիշկներին ավելի հաճելի երևի ձեզ պրոֆիլակտիկ ինչ-որ բաներ քան թե դա երկարատև բարդ բուժումներին անցնելը, երևի հարցս ավելի ճիշտ կլինի հաջորդ նեդային, այսպես ուղեմ, եթե ասենք փորձենք ընդհանուր մոտավոր պատկերացում, իհարկե դա մի քիչ բարդ կլինի, հիմնականում ինչ խնդիրներով են գալիս մարդիկ առհասարակ, ազգը, այո, դուք ավելի լավ իմանաք, ավելի ուղղաց, հա, որ չէ, որ բժիշկ մարդը, լավ կներեք, մտածեցի ադմինիստրատիվ կազմը ավելի լավ գիտի, որտեղ գրանցումն էր արել, հիմնականում ցավոք սրտի, այո, անատամությունն է, որ շատ ավելի հաճախ է հանդիպում, այսինքն այն պացիենտները, որ գալիս են մի հատ ուղղակի, այսպես ասած, պրոֆիլակտիկ զննման, ես ուրախանում եմ այդպիսի, որ օրինակ ռենտգեն հետազոտություն են կանում, որոշակի սանացիա են կանում, և պարզվում ընդամենը մեկ խորոչ կա, այնպես որ ձեր համար շատ իսկապես անկեղծ ուրախանում եմ, բայց հիմնականում երևի թե դա սոցիալական խնդիրների պատճառով է այդպես լինում, որ մարդիկ, ու դանակը հասնում է ոսկրին, այո, և այդպեսի հիմնականում անատամություն, ինչի է իմպլանտացիան այդպես ակտուալ Հայաստանում, որտեղ իսկապես պահանջարկը շատ է,
Այնպես որ իսկապես հորդորենք մեր հարգելի ազգաբնակչությանը հետևողական լինել, ինչպես պահանջարկը քչացնել ժամանակի խնամքը, այո, պարկաստում ենք գումարի, այսպես ասած, խնդիր չկա, եւ նվիրումով բժիշկը իսկապես պետք է ուրախանա եւ երջանիկ լինի այն դեպքում, երբ որ մեծ հաշվով պրոֆիլակտիկ զնումների խնդիրն է այստեղ առաջնային, այլ ոչ թե մեծ լուրջ ռադիկալ միջամտությունների։ Մենք գիտենք նաև, որ եթե մեծ մարդուն, հա, 50 տարեկի, կարող ես բացատրել, թե ուր ես գնում, ինչու է ցավալու, մի քիչ դիսկոմֆորտ եւ այլ եւ այլ, ապա բալիկների դեպքում սա շատ բարդ է։ Շատ են նաև բալիկները, որ գալիս են ատամները բուժելու, թե երեխաները մի քիչ չեն ունենում այս խնդիրը կամ ինչ-որ ժամանակ հետո են ունենում։ Ոնց է այս դեպքում աջապնյակում տրամադրությունը։ Երեխաների հանդեպ բնականաբար շատ ավելի առանձնակի մոտեցում է պահանջվում, թե բժշկական կազմի կողմից, թե բուժքույրական, եւ թե գիտեմ ինչ sense տրամադրությունն է։ Մենք փորձում ենք առավելագույնը անել, որպեսզի մեր բալիկները իրենց շատ լավ զգան մեզ մոտ։ Հիմնականում դա այն բալիկներն են, որոնք որ միգուցե լացով են մտնում կաբինետ, բայց մեր շատ արհեստավարժ բժշկուհիները, բժիշկները կատարում են առավելագույնը։ Ու մի քիչ հոգեբան բժիշկները, բժշկուհիները այս դեպքում, այո, պարտադիր, որովհետև երեխաների հանդեպ հատուկ մոտեցում է անհրաժեշտ, հատուկ լեզու է պետք գտնել երեխաների հետ, միշտ չէ, որ դա հաջողվում է, բայց մենք փորձում ենք անենք առավելագույնը։ Եվ դա հիմնականում ստացվում է։ Հետո նաև մի քիչ ավելի բարդ է, չէ՞, բնականը երեխան կուզի, որ մաման կամ պապան, ով իր հետ եկել է, իր հետ լինի, ոնց որ տեղնել փոքրը, ես պատկերացնում թե ինչ դժվար է դա երեխաների հետ։ Բժիշկը մի կողմից, բուժքույրը մի կողմից, չէ՞, մաման էլ պիտի տարածքում լինի, պատկերացնում ինչ բարդ աշխատանք։ Հոպարը բան, ցենց լավ։ Ավելի բարդ է բարձր։ Այդ պատճառով իմ մեկնաբանություն անեմ, հարգելի բարեկամներ, երբ որ երեխային բերում եք ստոմատոլոգի մոտ, մի ասեք չի ցավալու։ Ինչի համար, որովհետև այդ երեխան հենց չգիտի ինքը ցավալու է, թե չի, չգիտի ուր է գալու։ Ուրացած չի ցավալու, խի, թե ով ասաց, որ ցավալու է, ու ոնց ցավալու է, արդեն նախապատրաստում եք ցավի պես, որ թողեք դա որպեսի անի, այդ գործառույթը անի, զբաղվի այդ գործառույթով մանկական ստոմատոլոգ հոգեբանի դեպ, որը որ շատ կարևոր իսկ ձեր կողմնակի մեկնաբանությունները ավելի շատ խանգարում են։ Միայն լարում, խանգարում, այո, ընդամենը այսպես հանգիստ խաղտարեք, մասնագետները կանեն իրենց գործը, եկեք այս հարցում գոնե մենք մեզ մասնագետ չզգանք, որտեվ հաստատ չենք։ Ինչքան ուզում լավ ծնող լինես, հաստատ ստամատոլոգ չես։ Մի քանի վարկյանը մնացե, եւս մեկ շատ հարց եմ ուզում բարձրացնել, երևի դիմելով ավելի շատ կառավարությանը, համոզվում եմ բժիշկները դրա այդ համաձայն են, որ դա բժշկական արդենապահովագրություն լինի եւ մարդիկ կարողանան այդ ամենը լուծել իրենց ամբողջ կյանքի ընթացքում, իմանալով, որ եթե կա խնդիր, ուրեմն հանգիստ կարող են գնալ, դիմել եւ բժիշկներն են հանգիստ կներ, որ այդ գումարները կհատուցվի եւ ոչ մեկի համար դա խնդիր չի։ Այո, ես միշտ ասում եմ, բժշկությունը պետք է լինի կամ անվճար, կամ թանկ, այսինքն պետք է որակի վրա դա չանրադառնա, այսինքն բժիշկը եւ պացիենտը չզբաղվեն այդ այլ գործառույթներով ֆինանսներ հայթայթել, ավելի մաչելի տեղ փնտրել, ավելի որակի վրա անրադառնալով, դա որևիցե ձևով չպետք է անրադառնա եւ որևիցե թե պացիենտը, թե բժիշկը չմտածի լավ փորձենք այլ տարբերակ ձեզ առաջարկենք, եւ սակայն այդ ապահովագրությունը մի քանի անգամ փորձվեց ներդրվել, դեռ չի ներդրվում, բայց դա հարցի լուծում է իրական։ Դա լիարժեք հարցի լուծում է, այո։ Ուսանք, որ կլսվի օրերից մի օր, այո։ Լիահույս ենք, այո, որ Գորիին հերթական ուղերձը կլսվի համապատասխան սենյակներում այդ բանին։ Միացի ուղերձ այս զրույցի ընթացքում։ Շնորհակալություն, Գոր։ Ես շատ շատ զգացված ենք մենք բոլորը ստեղ։ Ինքնաց կրիտիկական է։ Ուզում եմ հիշեցնել սիրելի հեռուստայտող, որ մեր հյուրերն էին աջապնյակ ստոմատոլոգիական կլինիկայի ղեկավար, բժիշկ ստոմատոլոգ, իմպլանտոլոգ Արթուր Մանուկյանը եւ աջապնյակ ստոմատոլոգիական կլինիկայի գլխավոր ադմինիստրատոր Նեդա Աթանասյանը։ Հասցեն եմ ուզում հիշեցնել աբելյան 8:1, գնացեք սիրելի հեռուստատիտող, եթե կարիք ունեք ու եթե անգամ չունեք, գնացեք եւ պրոֆիլակտիկ վստահ եղեք, որ կամ առողջ եք, կամ ինչ-որ փուճուր եսիմ ինչի կա, որը արագ ու հեշտ կարելի է։ Ես հասկացա, որ անին ինձ խալ հասկացավ, ես իմ մասին եմ ասում, որ իմ զրույցի համար առողջություն բոլորիս ու լայն ժպիտներ, իսկ մեզ մոտ այս պահին կոմերցիոն դաթարը շատ կարճատև։ Հերթական գովազդ Շանթի եթերում, գնացեք։ Վերադարձել ենք սիրելի հեռուստադիտող եւ արդեն մեր հյուրերը տաղավարում են, ուզում ենք ողջունել նրանց։ Բայց էլի հոլիվուդյան ժպիտներով։
Eli Hollywoodian ժպիտներով, այո, ժպիտները չեն պակասում, որովհետև մենք խոսելու ենք ազգային երգիչի մասին, իսկ մեր տաղավարում են ժյուրիի կազմում ներգրաված, այսպես շատ կարևոր մարդիկ, Արփին և Սևակ Ամրոյանը, բարև ձեզ. Բարև ձեզ. Ողջույն, բարի լույս. Իսկապես, որ ժյուրիին ամենագոնե թե սկզբի հատվածում ամենակարևոր ստացվում է գործառույթն իրականացում, ամենաբարձ ու պատասխանատու, երբեմն էլ մի քիչ նավսի տակ մնացող մի բան է սա։ Ուզում եմ ասել, մարդիկ տարբեր են, ինչ խոսք, ոնց է պատկերը այս անգամ, որքանով են պատրաստ մասնակիցները լսել եւ այո եւ ոչ, մոմտապեն են դեր չէ, դուք շատ լուրջ եք, մի քիչ նայեմ այդ հարցին, ծայրա է, հա, դուք ասենք պատկերացնում, ինչ որ չափով, հա, կա այդ, հաստատ կա, որովհետեւ դժվար է, երբ որ մասնակցը գալիս է, այդքանը չի պատկերացնում իրա երկացի, չգիտեմ, այդ։ Դուք մաման ասել եք, ամեն ինչ լավն է, երկում ամեն։ Բոլորը ասել են շատ լավ է երկում ու մի քիչ ինգիան դուր չի գալիս, հետո օրինակ ես Facebook-ով մի քանի նամակներ ստացել եմ, որ դեռ մի քանի նամակներ, որտեղ դիտողություններ։ Ուշունց։ Դիտողություններ։ Մեր վաղ Facebook չկա։ Տեսնում ես։ Բայց ես մեն նամակներ եմ գրում թղթերի վրա։ Ահա։ Ուժես։ Ես չէ, հատուկ ինչ որ բան չեմ ասելու, պարզապես իսկապես մի անգամից մասնակիցը հենց դուրս է գալիս, մենք արդեն այդ հա մի հատ sense ցիկ մենք ստանում ենք, թե լավ թե վատ, այսինքն առաջին այդ մի անգամից երևում է, թե ինչ որ ձեզ երևում է պարզ է, բայց դժվար է օրինակ մարդուն ասել չէ, այո, ոնց գտնես այդ բարերը, որ չնեղ, ինչ չգիտեմ, ես առաջին եթերաշրջանի ժամանակ որպես շատ խամ ժյուրի մի քիչ բարդույթներ էի այսպես ստեղծել ինքս ինձ համար, մի քիչ դժվար, դե ոնց կլինի, դե կամ փորձում էի բարը պաշարի մեջ ինչ որ ճիշտ, հա, մեկնաբանություններ անել, բայց այս անգամ ավելի հեշտ է, երևի ավելի մենք պատկերացնում ենք, հետո մենք արդեն պատկերացնում ենք հետոն, հա, եւ շատ ռեալ ենք դառնում, այսինքն եթե դու հիմա անցար, բայց հետոն մենք հետոն քո հետ չենք պատկերացնում եւ չի երևում եւ դա ավելի հեշտացնում է գործը։ Դամ հակարակումից մենք քո հետոն ավելի շատ ավելա ենք պատկերացնում, քան դու իրականում։ Իսկ որ ասում եք այդ առաջին վարքյաններից արդեն պարզ է, երբևէ եղել է այս սկզբնական հա փուրերում, որ մարդը կուլիսից դուրս է գալիս ու ձեզ ասում է, թե հաստատ չէ, ու բարև ձեզի եւ այլն էս տեքստի մեջ էլ զգում եք, որ հաստատ չէ, բայց առաջին նոտան երգեց ասում եք, օ՜, մենք սխալվեցինք առաջին հայացքից։ Իհարկե, կարծում եմ Արփին առաջի հայացքից ասելով նկատի ուներ հենց երկի, այո, առաջի նոտայից, որովհետև երբեք մարդուն չես կարող բնորոշես տեսքով կամ հակնվածով, հակնվածով, բնականաբար խոսքը երաժշտության մասին է։ Եղել են մասնակիցներ այս ընթացքում, ու հենց ընթացքում այս նախագծում երկրորդում, որ ցնցել են ձեզ իրոք այսօր։ Այո, իհարկե։ Այո, շատ։ Այո։ Ну շատ չէ, բայց շատ չէ։ Կան իրոք կան մասնակիցներ, որ շատ սիրուն են երգում, վստահ եմ հանդիսատեսը շատ է սիրում։ Եվ գիտեք, պարտադիր չի շատ, կարևոր են լավ տասնյակ ֆինալիստները։ Եթե անգամ մեկը կա, ուրեմն իզուր չի։ Շատ հետաքրքիր տասնյակ է հաստատ ձևավորվելու։ Ես շատ ուրախացա, օրինակ երկի պետականից շատ լավ երեխաներ կային, ավելի փոքրահասակ, որ այո, լուրջ կրթություն անցած, շատ պատրաստված, շատ էսպես թե Ռոմանոս Մելիքյան ամեն տեղից եկել են, շատ են մասնակիցները, իրոք իսկ մարդ, որը որ առհասարակ ոչ մտեղ չի սովորել եւ ու չես հավատում, որ չի սովորել, տվրաշալի է երկում, կան այդպես, գիտես այդ միանգամից երևում է, հա, եթե չկա կրթություն, եթե ընդհանրապես չունի, միանգամից երևում է, բայց եթե լավ տվյալներ ունի, հենց այս պրոյեկտը դրա մասին է, էլի, ես օրինակ հիշեցի այն ֆուտբոլիստ աղջիկան, ինքը մասնագիտությամբ ֆուտբոլիստ աղջիկան խորհուրդ եմ տալի Հայաստանում երգել։ Ոչ մի հայկական բանը ֆուտբոլը շատ ավելի վատ է, քան բայց շատ հետաքրքիր։ Հաշիվները հիշեցի խաղերի ու ես ֆուտբոլի մասին չի, եթե ուզեմ ասեմ, որ ընդհանրապես երաժշտական կրթություն չուներ, այդ աղջիկը շատ տպավորվել էինք, հետաքրքիր տեմպեր ուներ եւ հետաքրքիր մոտեցում։ Ու ոնց Սևակն է ասում, երևի այո, նախագիծը նաեւ դրա մասին է, որտեղ հնարավորությունը տալիս բոլոր իրանկախներից դուք ունեք կրթություն թե չունեք, եթե դուք ունեք շնոր, եթե դուք ունեք հրաշալի ձայն, ապա մասնագետ
ընկերների օգնությամբ կարող եք դուք հակառակն էլ ասեմ, երբ որ մարդ գալիս է, ամեն ինչ ավարտած ու իրան անհնար է փոխել, մի բան ինքը միանշանակ պատրաստի արտիստ է ու չի փոխվի իր ձևի մեջ, հա, ինքը հաջորդ փուլերի ժամանակ ինքը փորձություններ է տարբեր ոճերը այդ դեպքերում մի քիչ կարող է մեզ չեն ընկալում, չեն հասել, դա ավելի դժվար է, եթե պրոյեկտում ինքը չի տեղավորվում, ինքը արդեն կայացած, լավ երկիչ է, այլ ինչ է, ինձ թվում է ավելի ճիշտ է տալ հնարություն նրանց, ովքեր այո կօգտվեն ու ճանապարհ կհարցվի, այսինքն գույներ չես կարող հղկել իր մեջ, հա, ինքը արդեն իր գույնով եկել է եւ շատ այսպես հստակ է եկել, կոպիտ ասած դες ավելի հարկավոր է եւ ավելի լավը ձեր համար, որ հիմա հում խմոր կամ պատրաստված բիսկվիտ, արդեն որի վրա դուք ինչո՞ւ պետք է կրեմ, երբեմն նաեւ եթե ճիշտ եմ ձեզ հասկանում, նաեւ դու զգում ես արտիստը լերի բիսկվիտ, արտիստը պատրալ, եթե անգամ պատրաստի արտիստ է, հա, այսպես ճակերտավոր գոնե ասենք, պատրաստ է փոփոխություններ, եթե չէ, երբեմն լինում է, որ իրենք չեն ուզում փոխվեն, իրենք գիտեն, որ լավագույնն ու վերջ, էլի լավագույնն է, բայց մի քիչ նախագծված չեն, իհարկե, իհարկե, արդեն ունեն իրենց հստակ երկացանկը, որ չեն ուզի եւ պատրաստ չեն շեղվել այդ երկացանկից, նո անգամ երկելու ձևը, հա, ինչ որ ներքություններ եւ այլն, եւ բայց այս նախագիծ իհարկե հրաշալի նախագիծ է, ես ինքս շատ ուրախ եմ ինչի համար, որ այս վերջին տարիներից հետո մի հատ շունչ եկավ, հա, բոլորի մոտ, ես ինքս շատ տեղերում եմ լսել, որ էլի ուզում ենք ազգային երկիչը լինի, ինչ լավ, ինչ լավ մասնակիցներ կային, ինչ լավ էր ամեն ինչը, այդ, հա, այդ լույսը, այդ բեմի, այդ այս գոլորը մոչանը նորից հետ եկան ու ես ինքս ուրախ եմ, այո, այդ վայբը, որ մենք նորից վերապրելու ենք այս ամենին, ես ասում եմ խոհանոցայի բաբտ, ես Սևակին հարց ունեմ, այո, Սևակին հարց ունեմ, որը որ Շանթի բեմերից սկսեց փոքրիկներից հետո ու Սերժ Տանկյանը երկ մարդ ձայնագրեց, որ մենք դիտել ենք բոլոր մայրց համակներում անդներ են ցե եւալ, հիմա դու արդեն տեսնում ես, օրինակ այդպիսի տղաներին, որ աղջիկներին, որ գալիս են ուզում են քո ճանապարհը կրկնեն, իհարկե տեսնում եմ, բայց Գորջան, այդ ինստիտուտը պետք է աշխատեն, մենակ այդ դա է ուզում ասել, որ ես բոլորին կուզեմ, որ իրենք լսեն մեր մասնակիցները, որ մենակ պրոյեկտով չես դառնում քո երազանքի, ասենք քեզ դա պրոյեկտը ընդամենը կտա թևել կամ քրիչ, այո, ճիշտ հիմք, ճիշտ հիմք, որի վրա դու պետք է արդեն կառուցես, հետո քայլ, հա, հիմնական ճանաչելիություն, ծանոթներ, մասնագիտական ոլորտային եւ այլն, բայց հետո թե դու ինչ կանես դրա հետ, արդեն մնում է քեզ, իրոք հրաշալի պրոյեկտ է, հրաշալի նախագիծ է, լավ թիմ է աշխատում ու անցած մեր եթերաշրջանը ցույց տվեց, որ բոլորը սիրեցին, նայեցին, ժողովուրդը նախագծով սիրում է տվյալ երկրի, հա, բայց նախագիծը մի օր վերջանում է եւ սկսում են դու պիտի իհարկե դաժան, որովհետեւ դու պիտի ինքնուրույն ոտքի կանգնես, այսինքն այդ սկզբինը շատ լավ է, բայց հետո դու պիտի կարողանաս տարբեր ձևի դժվարություններին պատրաստես, որ չի ստացվի, կընգնես, բայց պետք է վերկանաս, շարունակես պայքարել, եթե ուզում ես, իհարկե, դրա համար պիտի աշխատեն, օրինակ պատահում է նաև, որ շատ լավ, հա, դեմք է ինքը ստանում նախագծում, բայց նախագիծը վերջանում է եւ ինքը իր դեմքը կորցնում է, կամ մնում է դեմքի տակ, երևի շատ մեղմ եմ ասում, շատ փափուկ ու նուրբ եք ասում, ամեն դեպքում այդ դեմքը կորցնում է եւ արդեն միանգամից գնում է ուրիշ տեղ, գնում է ուրիշ ժանրի, ուրիշ ժանրի եւ իհարկե, բայց դա բայց հիմա գիտեք ինչ կա, ես կա նաև հակառակ, մենք ունենք լիքը լավ օրինակներ, որ նախագծերից այսօր մեր երկարությունում շատ-շատ տաղանդավոր երկիշներ հենց Շանթից են սկսել, իհարկե այդ չմոռանանք, այնպես որ ես առումով կարծես թե ամենից ցորակ են թելադրում, ես ուզում եմ Սուրենին Արուստամյան նշեցի, վետեն Միքելսոնային Ռուբենյանին, ինչի՞ եթե վերջ կարող են կանոնները ասել, որ Սուսիկին եմ տեսել երկու բալիկով, հա, տես ինչ լավ է, վաղուց է տեսել Սուսիկին, մի քիչ ուզում եմ ձեր զգացողությունները փորձեմ փորսալ, երբ դուք կանգնած էիք բեմում ու դուք ինքներդ եք անցնում լուսումների փուլ ու հիմա երբ դուք արդեն ժյուրիի կազմում եք, սա մի քիչ, չգիտեմ, ինչ որ կերպ ազդում է նրա վրա, թե ինչպես կասեք այո կամ ոչ, վստահ եմ շատ ավելի շատ եք զգում, թե ինչ են զգում իրենք, որտեվ դրա միջով անցել եք, ինչ որ նման, ես կարող եմ մի քիչ ազդում, որովհետև անցել եմ այդ ճանապարով, բայց արփին ասեց առաջի եթերաշրջանում մենք նույնպես ժյուրի անդամներից ենք եւ մի քիչ ավելի դժվար էր, դե հենց նոր էինք, անփորձ էինք, մի քիչ ավելի
tens vach vachalu vei încasum, porți mes ce negasnel, porți mes amen de pun, ha, tasne iot tarecan, știam, fost marziți, e cați, e rehaia, vor arăta ce am hait vele herustate, este un num, te cuzie vin că vata, iar cum bați, lui ravung ciune seliet, știam, nu ești cotre silan, vor încă în tarapes, vor ieși ta mai mult, vor ieși ta mai mult, vor ieși ta mai mult, vor ieși Ինչ բարի։ Լավ է դուք գործ չկայ, սա կա ոչ մեկ հոգեբանական դրամատիկ տան։ Կներեք մի բան ասեմ, այս միակ նախագծերից է չեմ վախենում, որ շատ գրեթե չունենք վատ կոմենտներ։ Մենք որևիցե միտեղ չենք հանդիպում վատ արձագանքի։ Անկամ եթե մասնակցը դուրս է մնում, շատ շատ քիչ է եղել, որ բողոքեն կամ ինչ որ։ Չէ, հետո իրենց ելույթը տեսնելով, նույն իր բարեկամները, որ գուցե մինչև այդ բորբոքվել են, արդեն ելույթները տեսնելով հասկանում են, իհարկե կերտված են ավելի։ Վերջապես Շանթին դա հաջողվեց։ Մի քանի նախագիծ հետո, մի քանի եթերաշրջան հետո, այո, Շանթը սա էր կարողացել։ Դուք բաց փորձ ունեք։ Մենք երկու օր առաջ, բայց ես տեսա այդ արդյունքները։ Ամբրես։ Մենք երկու օր առաջ Ավետի Մարսելյան եւ Աննային ենք Թադևոսյան հյուրընկալել, էլի խոսում ենք նախագծի մասին, նրանք խոսում էին տարբերությունների մասին։ Հայց եթե տարիներ առաջ կա որպես կանոն ժողովրդական երգիչները ավելի այսպես դու գիտեր ինչ արտակին սպասեիր, ինչ հագուստի հագուստ սպասեիր, ինչ ճաշակ սպասեիր, դեն քարտի եւ այլ, ասում են հիմա շատ են փոխվել, մի տեսակ կապուտաչիա տղան քեզ թվում է ուրիշ բան է երգելու, բայց ինքը այսպես մաքուր արդեն սիրուն փոքել եք դանակատում։ Մենք ամեն ինչ քննարկում ենք, մասնակիցը դուրս է գալիս, մենք ամեն ինչ քննարկում ենք, մեր աչքից ոչինչ չի վրիպում եւ այսպես այդ հաճելի քննարկումները հետո ես ասում եմ, շատ ճիշտ են իրենք, որտեղ ժամանակները փոխվում են իրոք։ Մեր սերունդը էլ է փոխվում։ Սերունդը փոխվում է, սերունդը ավելի լավանում է։ Տատիկ-պապիկներով հստակ եթեր ենք վարում, տես է ստացվում։ Անկախության սերունդը ավելի ուրիշ ձև են մտա, ավելի ազատ են մտածում։ Օրինակ մեր սերունդը շատ ամաչկոտ, sense մտահաշված է։ Մենք իշխաշված ենք, բայց այս սերունդը ազատ է, ինքը իր իրավունքները գիտի, իր, չգիտեմ, հնարավորությունները։ Շոու է կարողանում նաև ստեղծել, չէ՞, ինչ որ առումով։ Եվ հետո գիտեք, երաժշտական առումով, օրինակ այն ժամանակ երբ որ ես սկսում էի նորություն անել, հա, ինչ որ ժողովրդական երգերը cover տարբերակով ներկայացնել, փոփոխել մի քիչ, հետաքրքիր ձևով, հետաքրքիր ձևով ներկայացնել, միշտ քարկոծում էին, միշտ վատ կոմենտներ, միշտ, հա, մենք մեր սերունդը, մեր այսպես ասած ընկանք այդ բանի տակ։ Հիմա իրենք իրենց համար ինչքան լավ է։ Դուք առաջինն եք, որ քայլեր եք անում։ Այդ հիմա դրա վտանգը չկա, եւ եթե այդ դու դա ճաշակով անես, գեղեցիկ անես, որակով անես, Սայատով ան գիտարով, ես կարևոր է լինի անկեղծ, այո։ Շատ կարևոր է ասել, որ ես այս սերունդին սիրում եմ մենակ նրա համար, օրինակ, այդ մնացած մենակ հատկապես։ Հատկապես, լավ, ճիշտ ասա, որ ես հետո քեզ չի կարկոծել։ Թքած ունեն իրենց ինչ կասեն։ Այդ մարդիկ, որոնք որ ասում, ինչպես դու կոմիտասին, կոմիտասը կապ չունեն։ Եվ հաստատ ես համոզված եմ, որ կոմիտասը երկնքից ասում է, ինչ ուզում են թողնեն, կարևորը հնչի։ Հնչի, այ ապրեն գոր։ Ոչինչ, բայց կոմ կյանք պետք է լինի։ Իսկ եթե իրանք մտածում են, որ մենակ իրանք իրանք են կոմիտասին Սայատնովային ու ասում են կպնելու, ուրեմն մահանում է։ Ես տարիներ շարունակ այդ նույն բանը ասում եմ, բայց դուք լսում եք այդ մարդկանց, ներում եք, երբ որ ձեզ քարտի սրանք, ես ստրեսի մեջ եմ, որ այսօր երիտասարդները, այո, կապույտ աչքերով կարողանան գալ երգել, չգիտեմ, ջազային գործիք վերցնել ու կոմիտաս կատարել, օրինակ, պայմանական եմ ասում, բայց դա գուցե եւ այդպես է։ Երբ ենք տեսնում։ Եվ դա հայեցի է։ Եվ դա էլ է հայեցի, այո։ Կարևորը լինի անկեղծ։ Ահա, հիմա գանք արդեն նրան, թե երբ է հերոստատիտողն էլ սրա մասը դառնալու, որտեվ լսումների փուլը վերջացել է ու պատրաստ ենք հանձնել հանդիսատեսին, հերոստատիտողին այս դեպքում։ Ամսի 27-ին, այո, 27-ին, երեկոյան, 27-ից սկսած, այսինքն ստաբիլ, հնարավոր է։ Շախոտը մեկ։
Շաբաթը 1, այո, տեսնել, վայելել, մասը դառնալ, արդեն փորձել հասկանալ, թե ով է ձեզ, ում հետ եք դուք պատրաստ քայլել, որ մասնակցի կողքին եք։ Այո, զանգահարել շատ կամ գրել, որպեսզի գաք համերգներին էլ մասնակցել, որովհետև հեսա մի քիչ մի էսքան էլ ու սկսելու եք հվիարկության փուլը, այսինքն դուք հենց առաջին քայլերից կլինեք այն մասնակցի կողմից, կողքին, ով որ կդառնա հաղթող գուցե նախագծի։ Կամ լավագույն երիապուն կլինի կամ որ տնտաճկի առաջ ունեք։ Ես ունեմ։ Մի ասեք անունը։ Մեկը չի հաստատ, բայց երյակ հաստատ ունեմ։ Մի կատարողի կարող եմ ասել, օրինակ ինձ համար շատ հաճելի, որ երգեց Հայկոյի ստեղծագործություն և այնքան սիրուն երգեց։ Այլ կերպ։ Չէ, նույնը, քանի որ շատ ված բան է անում եթերը, որ իմ սրտին շատ դիպչել է եւ ուրախ եմ, որ հենց իր, չէ, որպես չէ, որ ես ասացա, որ իր երգը ընտրել էր եւ հենց այդ երգը, որ շատ մի գավաց սուրճ է, որ քիչ է լսվել։ Հրաշալի է, դե ինչ, որ եթե դուք էլ եք ուզում ունենալ ձեր երյակ, ուզում եք, որ ձեր սրտին էլ դիպչեն երգեր ու երաժիշներ, ով որ արդեն կլինի շատ հայտնի ու սիրված, ապա ամսի 27-ից սկսած յուրաքանչյուր շաբաթը ամեն դեպքում լինելու յուրաքանչյուր կիրակի կարող եք դիտել, վայելել, մասը դառնալ և մի քիչ մեր ծանր ու անհասկանալի օրերը թեթևացնենք ազգային երգի, ճիշտ երգի մատուցման շնորհիվ։ Շնորհակալություն, որ մեր հյուրերն էիք, Սևակ Ամրոյան, Արփի ու հրաշալի կազմ, որ պատրաստում է հաղորդում, որպեսզի մենք մի քիչ ժպտանք, ու ճիշտ ժպտանք։ Ինչ պիտի մեր մերիտուրների հիմա, որ ամեն ճիշտ լինի։ Այո, գովազդի պակասկար։ Վերադարձանք եւ հերթական անգամ հիշենք մեր սիրելի գործընկերներին։ Այո, հիշենք, որ մեր գործընկերն է Արյապյան Ստոմատոլոգիական կլինիկայում, որտեղ ատամի իմպլանտանտի տեղադրումը ոլորտի առաջատար գերմանական գերժամանակակից ինովացիոն ալֆա-դենտ իմպլանտացիոն համակարգով է տեղի ունենում, ինչը նվազագույնի է հասցնում ռիսկի ու ցավի գործոնը։ Զգալի առավելություններն անսպառ են, օրինակ առանց կտրվածքների է իմպլանտացիան տեղի ունենում, նաեւ այսպես հետվիրահատական ցավի այտուցի անհարմարությունների խնդիր չի առաջանում։ Ընդամենը 7-ից 10 րոպե է մտևում, եթե ամեն ինչ նորմալ է իհարկե ձեր բերանի խորոչում։ Բնականաբար նույն օրը նաև ժամանակավոր ատամների տեղադրումն է հնարավոր, սա էլ ըստ ցուցումների իմպլանտի տեղադրման հնարավորություն կա նույնիսկ ամենաբարձ դեպքերում, երբ թվում է, թե առաջին հայացքից իմպլանտացիան անհնար է, այո, այստեղ մասնագետները էլի տարբերակ են գտնում, այնպես որ ձեզ մնում է միայն զանգահարել, հերթագրվել և առողջ շփտալ։ Զանգահարեք 010-38-00-88 կամ 091-38-00-89, իսկ հետո գնացեք Աբելյան 8-1 հասցեում և կունենաք Հոլիվուդյան ժպիտ։ Այո, մեր հաղորդման հովանավորն է նաև Ինսպորտ մարզառողջարանային համալիրը, որը առաջարկում է մարզադահլիճ, լողավազան, կարդիոպարապմունքների, մարտարվեսների, խմբային մարզումների, յոգայի եւ մանկական զանազան սրահներ, ակումբում գործում է նաև սպա կենտրոն, խանութ եւ սրճարան։ Ինսպորտ այցելեք եւ ինքներդ կհամոզվեք, որ կարելի է այնտեղ գտնել ամեն ինչ, ինչը ֆիզիկական առողջության մասին է։ Կարելի է այնտեղ ապրել։ Պարուր Սևակ 8-3 հասցեն է Ինսպորտի հեռախոսահամար 044-44-94-49։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Դիլիջան Պարկ Ռեզորտի և Վիլաս Համալիրը, եթե չգիտեք ուր փախչել նոր տարվա Երուսեղից, վազվզոցից, անվերջանալի պատրաստություններից, ապա մենք ձեզ կօգնենք այս հարցում։ Դիլիջան Պարկ Ռեզորտի և Վիլաս երեկան մոռանալի օրը առաջարկում դիլիջանյան գեղեցիկ բնության գրկում, հաճելի մարդկանց ընկերակցությամբ, ամանորյա կախարդական գիշեր, հիանալի շոու ծրագրով և իհարկե խաղաղ միջավայր, մաքուրոտ ամենօրյա զվարճանքներ, ամենակարևորը ոչ մի նյարդայնություն, ոչ մի քաղաքային Երուսեղ։ Բոլոր դեպի Դիլիջան Պարկ Ռեզորտ և Վիլլաս զանգահարեք ամրագրելու համար 044-604-604 հեռախոսահամարով։ Նոր տարին իմիջիայլոց շուտով է, արդեն մնացել է։ Շուտով կթակի, այո։ Հաշված օրեր կարծես թե, եթե հաշվել գիտեք, մինչև 42-ը կամ 43-ը։ Իսկ մենք այսօրվա համար ասում ենք ձեզ ցտեսություն, լավոր ենք ցանկանում, կտեսնում ենք նաև վաղ հնարավորության, ունենալու ենք կարևոր հյուրեր, խոսելու ենք շատ կարևոր թեմաների մասին, այնպես որ միացեք ձեզ նաև, այս պահին էլ կլսենք միասին երաժշտություն, բայց նախորոք ց, այո։